Բաց TV-ն անդրադարձել է անցնող մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանում տեղի ունեցած արտակարգ իրավիճակներին, դժբախտ պատահարներին, ավտովթարներին և ողբերգական դեպքերին։ Ցավոք սրտի դրանց թիվը Հայաստանի Հանրապետության տարածքում չի նվազել։ Առաջարկում ենք ծանոթանալ մանրամասներին դիտելով տեսանյութը։ Հիշեցնենք, որ անցյալ շաբաթ Հրազդան քաղաքում Պարեկի կրակոցից քաղաքացի էր մահացել։ Նախնական տվյալներով քաղաքացի ներխուժել էր նույն քաղաքի բնակիչներից մեկի բնակարան գողության նպատակով։ 18-ամյա բնակչուհու ահազանգով դեպքի վայր ժամանած Պարեկների պահանջով բնակարանից դուրս է գալիս մի տղամարդ, ում ձեռքին կացին է լինում։ Վերջինը սպառնում է իր ձեռքի կացինով։ Պարեկներից մեկը նախազգուշական երկու կրակոց է արձակում, ապա ինքնապաշտպանվելու նպատակով կրակում է իրեն ուղությամբ եկող տղամարդու վրա, ինչի հետևանքով վերջինս Հրազդան բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում մահացել է։ Ինչպես արդեն հայտնել էինք, ողբերգական դեպքեր տեղի ունեցել Արարատի մարզում։ Վեդու բժշկական կենտրոնից ոստիկանության Արարատի բաժին ահազանգ է ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել տղամարդուտի, ինչպես հետագայում պարզվել էր, մահացած Արարատի մարզի 46-ամյա մի բնակիչ էր։ Արարատի բաժնի համայնքային ոստիկանության ծառայողները պարզել են, որ տղամարդը ցուլ մորթելիս է եղել։ Վերջինիս հարվածից խուսափելու համար անզգուշաբար ընկել է շինարարական աշխատանքների նպատակով փորված մոտ 5.5 մետր խորության փոսի մեջ, ինչն էլ դարձել է մահվան պատճառ։ Մահվան ելքով ավտովթար է տեղի ունեցել Սյունիքի մարզում։ Մեղրի ավտոճանապարհի 232-րդ կիլոմետրին բախվել են Range Rover և Kia Fortemagnish ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով մեկ հոգի տեղում մահացել էր, մեկ հոգի տեղափոխվել է Կապանի հիվանդանոց։ Վերջինիս առողջական վիճակի մասին տեղեկություններ հայտնի չեն։ Այս շաբաթ առեղծվածային դեպքեր տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Հայաստանի ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի բաժին ահազանգ է ստացվել, որ Գեղաշեն գյուղի տներից մեկում դի կա։ Դեպքի վայր ժամանած ոստիկանները նշված գյուղի տներից մեկի սենյակում հայտնաբերել են այրված մահճակալ, որտեղ մեջքի վրա պառկած վիճակում հայտնաբերել են 52-ամյա տղամարդու այրված մոխրացած դին։ Ինչպես հետագայում պարզվում է, ահազանգողը եղել է մահացածի եղբայրը։ Մահվան ելքով ավտովթար էր տեղի ունեցել նաև Երևանում։ Շկոդա Մագնիշի ավտոմեքենան Ազատության պողոտայից դեպի Զաքարիա Քանաքերձու փողոց ընթանալիս դուրս էր եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի բազալտե սանդուղքներին և հենապատին։ Դեպքի վայր ժամանած բժիշկներն արձանագրել էին վարորդի մահը։ Հիշեցնենք, որ վարկածներից մեկով վարորդը մեքենան վարելիս հանկարծամահ է եղել, ինչն էլ դարձել էր վթարի պատճառ։ Անցյալ շաբաթ Ռոմանոս Մելիքյան և Տիչինա փողոցների խաչմերուկում կրակոցներ էին հնչել։ Դեպքի վայրից հիվանդանոց են տեղափոխվել երկու քաղաքացի՝ մեկ կին և մեկ տղամարդ։ Նախնական տվյալներով վիրավորները ամուսիններ են եղել։ Ինչպես արդեն հայտնել էին, ամուսինը երկու կրակոց էր արձակել կնոջ ուղությամբ, ապա մեկ անգամ էլ կրակել ինքն իրեն։ Նրանց առողջական վիճակի մասին տեղեկություններ հայտնի չեն։ Կոտայքի մարզում տեղի էր ունեցել մահվան ելքով ավտովթար։ Արագածոտնի մարզի 26-ամյա մի բնակիչ Opel Magnish-ի ավտոմեքենայով Երևան աշտարակ ավտոճանապարհին վրա երթի էր ենթարկել Կոտայքի մարզի 45-ամյա մի բնակչի։ Շամշյանի տվյալներով դեպքի վայր ժամանած շտապօգնության աշխատակիցները արձանագրել են հետնյոտնի մահը։ Հիշեցնենք, որ անցյալ շաբաթ Հայաստանում Մարգարավանաձոր Տաշիր ավտոճանապարհին Ուշիի ոլորանների սկզբնամասում Թուրքիայի քաղաքացին Դավ Մագնիշի բեռնատարով դուրս էր եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել քարերին և կողաշրջվելով տապալել էլեկտրասյունը։ Վթարի հետևանքով վարորդն ու նրա ուղևոր 28-ամյա Թուրքիայի քաղաքացին մարմնական վնասվածքներով տեղափոխվել են աշտարակ բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության էին հասել քաղաքացիները։ Ողբերգական դեպքեր եղել Գեղարքունիքի մարզում։ Հայաստանի ներքին գործերի նախարարության ոստիկանության Գավառի բաժինը ահազանգ է ստացվել, որ Սևան Մարտունիք էտապ ավտոճանապարհի հատվածում Սևանալեջում դի է նկատվում։ Մինչ փրկարարների դեպքի վայր ժամանելը քաղաքացիները Սևանալեջից դուրս են բերել ջրահեղձ եղած տղամարդուն։ Պարզվել է, որ մահացածը Գեղարքունիքի մարզի Նորատուս գյուղի 66-ամյա մի բնակիչ է։ Ըստ Շամշյանի նախնական տեղեկությունների նա ջրահեղձ էր եղել։ Մահվան ելքով պատահար էր եղել Երևանում։ Մելիքյան 2.1 հասցեում հայտնաբերվել էր երիտասարդ տղայի դի։ Պարզվել է, որ մահացածը աշխատելիս է եղել նշված շենքի շին հրապարակում։ Վերամբարձ կրունկի ճոպանը կոտրվել է, որի վրա եղած երկաթյա շիթերը ընկել են Կոտայքի մարզի 24-ամյա բնակչի վրա, ինչի հետևանքով էլ վերջինս տեղում մահացել է։ Ողբերգական դեպքեր տեղի ունեցել Երևանում։ Երվանդ Քոչար փողոցում ՍԱՍ սուպերմարկետի դիմաց տղամարդու դի է հայտնաբերվել։ Դեպքի վայր ժամանած ոստիկաններն ու քննիչները փորձում են պարզել մահացածի ինքնությունը։ Դեպքի վայր ժամանած ոստիկաններն ու քննիչները փորձել են պարզել մահացածի ինքնությունը։ Դեպքի մասին այլ մանրամասներ դեռևս հայտնի չեն։
Անցյալ շաբաթ զինծառայողների մասնակցությամբ ավտովթար էր տեղի ունեցել Սիսիան Իշխանասար ավտոճանապարհին։ Մերսեդես մակնիշի ավտոմեքենան դուրս էր եկել երթևեկելի գոտուց և հայտնվել դաշտում։ Վթարի հետևանքով 4 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են զինվորական հոսպիտալ։ Բոլոր 4 վիրավորները ծառայում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում և բոլորը սպաներ են, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Հերթական ծեծկրտուկներ եղել պարեկների և քաղաքացիների միջև այս անգամ Գեղարքունիքի մարզում։ Պարեկները գյուղամիջյան ճանապարհով անցնելիս լսում են նույն բնակավայրի 28-ամյա բնակչի կողմից իրենց հասցեին հնչեցված հայհոյանքները։ Պարեկները մոտենալով բնակչին զգուշացնում են, որ կարող են ոստիկանություն տեղափոխել նրան, սակայն վերջինը սկսում է վիճաբանել պարեկների հետ։ Ծեծկրտուկին միանում են նույն գյուղի բնակիչները, սկսում են հարվածներ հասցնել պարեկներին։ Կարճ ժամանակ անց դեպքի վայր ժամանած մարտուն ու բաժնի պարեկները բոլորին տեղափոխում են ոստիկանություն մոտակա բաժին։ Արտակարգ դեպքեր եղել Երևանում։ Քաղաքացին անցել էր Կիևյան կամրջի վտանգավոր եզրակիցը ու սպառնում էր ցածնետվելով ինքնասպանություն գործել։ Դեպքի վայր ժամանած պարեկները նախ կարողացել են քաղաքացու հետ բանակցություններ վարել, ապա փրկարարներին հաջողվել է նրան վտանգավոր եզրակիցից դուրս բերել։ Երևանի 62-ամյա քաղաքացին պարեկների կողմից տեղափոխվել է ոստիկանության Մաշտոցի բաժին։ Հերթական դանակահարություններ տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Ինչպես արդեն նշել էինք, Թայիրով համայնքի գործող Լևարս կահույք խանութ սրահի դիմաց վիճաբանություններ տեղի ունեցել, որի ժամանակ մի քաղաքացի դանակահարվել է։ Պարզվում է, որ վիրավորը Արգավանդ գյուղի բնակիչ 20-ամյա Լևոն Գյուլումյանն է, ով կրծքավանդակի կտրած ծակած վերկախտորոշմամբ տեղափոխվել է հիվանդանոց։ Ոստիկանները պարզել են նաև, որ նրան դանակահարել է նշված կահույքի խանութի աշխատակիցներից մեկը։ Վիրավորին հիվանդանոց է տեղափոխել կահույքի խանութի տնօրենը, ով վիրավորի հայրն էր, այլ մանրամասներ դեռևս հայտնի չեն։ Ինչպես ավելի վաղ հայտնել էին Աշտարակ Ագարակ ավտոճանապարհի Շահվերդ կոչվող հատվածից, թմրանյութ պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով ձերբակալվել և ոստիկանության բաժին է տեղափոխվել Գեղարքունիքի մարզի բնակիչ 29-ամյա Տիգրան Արաքելյանը։ Վերջինս աշխատում էր Հայաստանի ոստիկանությունում որպես կրտսեր պարեկ։ Մարտի 16-ին Արագածոտնի մարզի ընդհանուր իրավասության դատարանում դատավորի որոշմամբ և քննիչի միջնորդությամբ Տիգրան Արաքելյանը կալանավորվել է։ Դանակահարության մյուս դեպքը տեղի էր ունեցել այս շաբաթ Երևանում։ Էրեբունի բժշկական կենտրոն էր տեղափոխվել աջ հաճուկային շրջանի կտրած ծակած վերկախտորոշմամբ մի քաղաքացի։ Վերջինս գտնվել էր ծայրահեղ ծանր վիճակում։ Պարզվում է, որ վիրավորը Երևան քաղաքի բնակիչ 21-ամյա Էդգար Ադամյանն է։ Քննիչները պարզել են, որ Ադամյանին նշված վնասվածքը պատճառել է Երևանի բնակիչ 22-ամյա Արթուր Խազարյանը վիճաբանության ժամանակ։ Քնչական բաժնում ձեռնարկվել են անհրաժեշտ գործողություններ, կասկածել Արթուր Ղազարյանին և հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Ամալիա Նահապետյան, Բաց TV։